Լոռու մարզի պարեկները մայիսի 11-ին ժամը 21-ի սահմաններում Վանաձոր քաղաքի Երևանյան խճողում ծառայություն կատարելիս նկատել են կասկածելի վարքագիծ դրսևորող մի քաղաքացու, որը պարեկներին տեսնելով փորձել է փախուստի դիմել։ Պարեկները մոտենալով նրա գոտկատեղին զենքի նմանվող առարկային նկատել։ Քաղաքացին ապօրինի կերպով հրազեն կրելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության բազումի բաժին, որտեղ պարզվել է նրա ինքնությունը։ Անձնական խուզարկությամբ Վանաձորցի 56-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվել է Մակարով տեսակի ատրճանակ, լիցքավորված 9 մմ տրամաչափի փամփուշտով, իսկ պայուսակում եղել է նույն տրամաչափի 6 փամփուշտ։ Նրա պայուսակում հայտնաբերվել են գաղտնի փականով 2 դանակ, պարսատիկ կաթուցիչ, պոլիէթիլենային տոպրակում տարբեր չափերի մետաղական գնդակներ և հեղյուսներ, էլեկտրապատիչ սարք։ Բացի այդ, տղամարդու գուլպայի միջից հայտնաբերվել է 0.95 գրամ դեղնականաչավուն զանգված, ինչի վերաբերյալ նա հայտնել է, որ այն թմրամիջոց է անձնական օգտագործման համար պատրաստել է վայրաջ կանեպի թփերից։ Որցի տղամարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Լոռու մարզային քնչական վարչություն։ Նա ձերբակալվել է, նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։